Գործունեա ժողովուրդը, ով որ կարողանում է ինչ-որ աշխատի եւ ինչ-որ օգուտ բերի իր երկրին, մեծ մասը դուրս են եկել երկրից։ Աշխատում են Ռուսաստանում, աշխատում են մյուս երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Մեր երիտասարդների 10 հոգուն, որ հարցնում ես, 9 հոգին ասում են, որ ես հնարավորություն ունենամ, կեթամ սովորելուց հետո կեթամ դուրս։ Շատերը գնում են սովորելու եւ մնում են եւ չեն վերադառնում։ Մեր դիվանագետների մի մասը այսօր ապրում է դրսում, որոնք դեսպանատներում են աշխատել կամ ծառայել։ Մենք այսօր կանգնած ենք պետականություն կորցնելու հարցի առաջ։ Մեր երկրի ղեկավարը ընկած, ով որ իրա դեմ խոսում է, քրեական գործեր է հարուցում։ 10 տարի հետ է գնում։ Ասում է, էս ինչ տողի ժամանակ դուք խառնվել եք կամ չեք խառնվել, քրեական գործ է հարուցում։ Լսեք, ձեզ որ այդտեղից շպրտեն, պետք չի լինելու 10 տարի հետ եթար։ Այնքան բան եք արել, այնքան բան եք արել, որ մկան ծակը փողով եք գտնել։